Բարևձեզ, բարևձեզ, բարևձեզ. Ողջունում ենք ձեզ, սիրելի հայրենակիցներ. Մենք անցանք արդեն Գորիս քաղաքը, եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնեմ ձեզ մեր շարժման մասին. Ինչպես հայտարարել ենք երեք, ազգիձայն կուսակցությունը հայտարարում է համազգային շարժում. Մենք արդեն Շուրնուղ գյուղից շարժվել ենք, մեր սկիզբը Շուրնուղ գյուղից էր, ավարտը Երևանի Հանրապետության հրապարակում նոյեմբերի 7-ին. Շարժումը խաղաղ է, շարժման մեջ չկա որևէ մի բռնության կոչեր, անօրինական գործողություններ. Եվ ամենակարևորը, որ այս ամեն ինչը խաղաղության մեջ պետք է լինի, ոչ մի չարություն, ագրեսիվություն չկա այս ամեն ինչի մեջ, եւ ընդհանրապես եթե մեր շարժման մեջ կլինեն մարդիկ սադրողներ, որոնք որ կփորձեն սադրեն կամ ինչ որ ձև կանխեն մեր շարժումը, նրանք հեռացվելու են մեր ուրեմն կողքից, չեն լինելու մեզ հետ, որովհետև մենք նորից ենք կրկնում, մենք կարևոր պետականամետ ընդդիմություն ենք, մենք անգամ մեր պետության ուրեմն անվանը չենք կարող խաղալ, մենք չենք վիրավորելու մեր պետության ղեկավարին, անկախ նրանից, որ մենք պահանջում ենք նրա հրաժարականը, եւ բոլորին կոչ ենք անում ընդհանրապես վերջ տալ այս չարությանը, չարություն իրար, չար խոսքեր ասել, չարը ոչ մի բանով վերջում լավ չի ավարտվում, միշտ բարությունն է հաղթում, էդ իմացեք։ Մի հատ ես հեսա ցույց տամ, թե ինչպիսի գեղեցիկ եղանակ է, Սունիքում ձյուն է, Գորիսից դուրս եկանք, մաքուր օդ, խնդրեմ, ինձ հետ է Ռոման Նազարյան, ազգիձայն կուսակցության հիմնադիր փոխնախագահ, ողջույն հայացք, մեզ հետ է այնտեղ տեսնում եք մեքենայով, մեզ հետ գալիս է մեր կուսակցության խորհրդի ղեկավար Մարտին Ամիրխանյանը, մենք շարունակում ենք քայլել, հաջորդ մեր կետը Սիսիան քաղաքն է, Ռոման ջան, խնդրեմ, բաներ ունես ասելու մեր քաղաքացիներին, կուսակցության անդամներին, ողջույն հայացքին, մի խնդրանք ունեմ ես եւ կոչ Հորդոր, իրավապահ բոլոր մարմիններին, այն մարդիկ, ովքեր բռնության կոչ են տեսնեն այս շարժման ընթացքում, կապ չունի իշա մեզ, թե իշխանության, թե ընդդիմության, դա բացարձակ կապ չունի, բռնության գրառումներ կանեն, ինչ-որ գործողություններ կփորձեն իրականացնել, այդ անձինք մեր հետ կապ չունեն բացարձակ, եւ նմանատիպ բոլոր դեպքերը կարծում ենք կանխել եւ բաժել օրենքի ողջ խստությամբ։ Մենք շարունակում ենք մեր երթը եւ սա վճռական է եւ կհանդիպենք հանրապետության հրապարակում։ Ահա, շնորհակալ եմ։ Սիրելի հայրենակիցներ, ուրեմն համացանցում մի քանի մարդիկ չեմ ճանաչում իրենց անձամբ, չգիտեմ ովքեր են իրենք, տարբեր տեսակի խոսակցություններ են տարածում, թե մեր Արմենիան պրոյեկտ է, այս ամեն ինչը պրոյեկտ է, սրա պրոյեկտ է, նրա պրոյեկտն է, ուզում եմ ձեզ հստակ ասեմ, մենք չունենք քաղաքական հայրեր, քաղաքական քաղորների տարբերություն ձեզ բոլորիդ, մենք ազգից ենք, մենք ազգիձայն ենք բարձրացնում, մենք մեր ազգի մասին ենք մտածում եւ երկրի մասին ենք մտածում, մենք փողով որևէ մի քայլերի չենք գնում, ինչքան ես հասկացա, ես ամբողջ կյանքս չեմ զբաղվել քաղաքականությամբ, բայց որ մտա այս ամեն ինչի մեջ, սարսափ ապրեցի, որովհետեւ փաստորեն շատ քչերն են, եզակի մարդիկ են իրոք հայրենասեր, իրոք գաղափարի ետևից գնում, շատերը ուղղակի զակազով են աշխատում, փողով են աշխատում, սա իմ համար անընդունելի է, սա սուտի քաղաքականություն է, սա ոնց ասեմ, շատ քաղաքական, ամենակարևորը որ մենք մաքուր ենք, մենք որևէ ինչ որ խաղերի մեջ չկանք, որևէ մեկի հետ չենք խաղում, ոչ մեկի հետ ոչ մի բան չունենք գծած, պլաններ, սենց, նենց, ենթադրությունները ձեզ թողեք, հա, թողեք դա իզուր եք շահարկում, իզուր եք տարածում, եթե փորձում եք ինչ որ ձև կանխել կամ, չգիտեմ, խափանել մեր շարժումը, ձեզ մոտ չի ստացվի, մենք ոչ մեկի պրոյեկտը չենք նորից եմ կրկնում, սակայն ես որ մտա այս քաղաքական դաշտ, քաղաքական գործունեությամբ սկսեցի զբաղվել, սարսափի եմ,
եկել թե ինչքան մարդիկ Facebook-ում իրենց հայրենասիրական խոսքերն են բարձրացնում, հա, բայց վերջում դուրս է գալի, որ այդ մարդը ինչ-որ մեկի համար աշխատում, աշխատավարձ է ստանում, ուրեմն լսեք ուշադիր և ակաժների տողարեք, Մհեր Արմենյան բավականին պահանջված արտիստ է, և ես գումար եմ վաստակում այնքան, որ դուք երևի 3 տարի որ աշխատեք, այդքան գումար չեք կարող վաստակել, իմ քրտինքով, իմ շնորհքով, իմ ասու տված շնորհքով, ես իմ երկով գումար եմ վաստակում և իմ ընտանիքն եմ պահում, ես կյանքում քաղաքական գործունեության համար որևէ մեկից փող չեմ վերցնել ու չեմ էլ պատրաստվում վերցնել, ակաժների տողարեք, ի տարբերություն ձեզ, ես շատ լավ գիտեմ մարդկանց, ովքեր որ այդ ամենը անում են, չեմ ուզում իրենց անունները տամ, բայց լավ էլ գիտեմ, որ իրանք լսում են ինձ, ասեմ ավելին, որ ճանապարհին այնտեղ մի հատ ինչ-որ տիկին կար, չեմ իմանում անունը դաժե նույնիսկ, ակնոցներով տիկինը ասում է, որ Մհեր Արմենյան, ուրեմն ես գիտեմ նրա տեքստը ով ա գրել, հեսա թող մեքենաները անցնեն, ուրեմն այդ տիկինը ասում է, որ ես գիտեմ նրա տեքստը ով ա գրել, նա պահանջում է գործադիրի հրաժարականը, այլ ոչ թե օրենսդրի, դա ես տեքստը գիտեմ, ուրեմն հարգաժան տիկին, ես ձեզ սպասում եմ երասխում, հետևեք եթերներին, կգաք ձեր հարցեր ունեք ինձ տալու, ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, և եթե դուք ապացուցներ չներկայացրեցիք, որ ես ունեմ ինչ-որ ուղղորդված մարդկանց կողմից, ինչ-որ տեքստեր, չգիտեմ ինչեր, ես ձեզ դատի եմ տալու, և դուք օրենքի առաջ պատասխան եք տալու զրպարտելու համար, ահա, այս դա այդ տիկինը ակնոցներով տիկինը, չգիտեմ դաժանումը ոնց ա, չեմ էլ ճանաչում, կյանքում չեմ տեսել այդ տիկնոջը, և այսպես նմանատիպ բաներ, նորից եմ ասում, վերջ տվեք այս հիմար խոսակցություններին, ողջունում ենք, Մհեր Արմենյան իր ազգի զավակն է, հայ օջախի զավակ է, Մհեր Արմենյայի հետ միասին են իր գաղափարակիցները, Ռոմանը Նազարյանը, Մարտին Ամիրխանյանը, և այլ մարդիկ, ովքեր որ պատրաստ են մեզ հետ միանան, մեր շարժումը, գաղափարը բարի է, մենք չենք ուզում, որպեսի մեր երկիրը հայտնվի շատ վատ վիճակում, տեղից արդեն հայտնվել ենք, ասել ենք մեր շարժման պահանջները, որ նա, այո, գործադիրի հրաժարականը, վարչապետ Նիկոլ Փաշտյանի գլխավորությամբ, ու այս խոսակցությունները պետք է ավարտվեն, ես մեծ սիրով ուզում եմ պատասխանել հարցերին մարդկանց, եթե մարդիկ կան, ովքեր որ ուզում են ուրեմն հարցեր տան, խնդրեմ միացեք, մենք քայլում ենք, Գորիսից քայլում ենք Երևան, մտնելու ենք այսօր Սիսիան, լինելու ենք Սիսիանում, հանդիպելու ենք մեր կուսակցության անդամների հետ, այն մարդկանց հետ, ովքեր նույնպես հետաքրքրված են այս շարժմանով, հարցեր ունեն, մեծ սիրով կտանք հարցերին, կպատասխանենք, լրատվամիջոցներին նույնպես հրավիրում ենք, եթե ունեք ցանկություն, համեցեք, կարող եք լուսաբանել այս շարժումը, և եթե հարցեր ունեք, կարող եք տեղում հարցեր տանք, տակ ես կպատասխանեմ մեծ սիրով, մի խոսքով այսքանը, հերիքա շահարկվեք, շահարկեք, հա, մեզ մի խառնեք ձեզ հետ, մենք ոչ մի անգամ, ոչ մի քաղաքական այդ պրոցեսների փողով գոռալ, փողով չգիտեմ գալ, կանգնել, սրան աջակցել, նրա աջակցել, մենք չկանք դրա մեջ, մենք ոչ մեկին ոչ չենք պատրաստում փոխտանք, որ մեր համար իրենց ձայնը բարձրացնեն, եթե դուք մտահոգված եք ձեր երկրի մասին, ձեր ազգի մասին, ձեր պետության մասին, ձեր հայրենիքի մասին, դուրս եկեք Facebook-յան իրականության մեջից և եկեք միացեք մեր շարժմանը, բայց առանց բռնության, նորից եմ կրկնում, ոչ մի բռնություն, համամիտ ես Նազարյան, շնորհակալություն, դե լավ, այսքանը, կմտնեմ էլի լայվ, մի գուցե կապը մի քիչ վատ լինի, սարերի մեջով են գնալու, բայց ամեն դեպքում կտեղեկացնենք ձեզ։ Bienvenido.